Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-ի անալիքին, սեղմեք լայք, գրեք ձեր ցանկությունները, ձեր նկատողությունները և կխնդրեմ նաև կիսվեք ձեր ընկերների հետ, ինչու եմ ծիծաղում, որովհետև մարդիկ կան, որոնք նայելով էջը, հարգելի հետևորդներ, ոչ մեկիցը չեմ նեղանում, ուղղակի ուզում եմ ձեզ զգուշացնել, որ սա պատվերով համերգ չէ կամ ինչ-որ վճարված դասախոսություն չէ, որ ուզում եք տեսնել այն, ինչ համենայն դեպս անձամբ ձեր ցանկությունն է, քանի որ հետևորդները տարբեր էջերում տարբեր են, այն 5-ից 7000 քանի 100 հոգի են մոտ 5-600, եկել են այս երկու մոտ 4200 հոգի, էլ չեմ ասում, որ չգրանցված մոտավորապես 10-15000 մարդ են այն։ Հարգելին ես, այս 20,000 նայողի մեջ, 15,000 նայողի մեջ, դուք անհատականություն եք ու մունաթով մի պահանջեք այն, ինչ-որ ուզում եք նայեք, ես չեմ հասկանում, պիտի կարտոֆիլի կամ շաքարի մասին լինի, չեք հասկանում, զորով չենք ստիպում, գնացեք, որևէ այլ հաղորդում նայեք, ինչևէ, ուզում եմ շարունակել այսօրվա լուրերը, որովհետև մի քիչ զավեշտալի եղավ, չեմ հասկանում, մունաթ են գալիս են մարդկանց վրա, որ լավ վճարել են, ու պատվիրում են, ասենք, ռեստորանում սպիտակցի հայկոյին, կարող ես ասել, չեմ հասկանում ես երկին, չէ սպատի երկում, ես սպիտակցի հայկոյին չեմ։ Ինչև է, անցնենք, հիմա կանցնենք այսօրվա լուրերին, լուրերից մի լուրը վերաբերվում է Հայաստանին, շրջանցող տարածքի համար, ինչի մասին ես կխոսեմ։ Նախ ասեմ ձեզ, որ Արցախի ժողովրդին ահաբեկելով, որ Լաչինը հեսահանձնում են, ադրբեջանցիները սարքել են ճանապարհ կամուրջով, այս մասին ես խոսել եմ, որ ուզում են Լաչին հանձնեն, ամբողջ Արցախը դրա մասին է խոսում, նեղված են եւ այլն, մարդիկ արտագաղթում են, փախեփախ, Նիկոլի իր թուրքական խաղն է անում, ես մի բան եմ ասելու, հարգելիներս, անկախ նայես Նիկոլելի եմ ասում, կլինի, չի լինի, Քոչարյան կլինի, ով ուզում ա լինի, Արցախը ոչ մի բանով չի հանձնվելու, այսպիսի բան չի լինելու, անկախ նրանից, եթե բոլորը միասին ուսեն, որովհետև Արցախը դա այն հանգուցային կետն է, որտեղից կարելի է ազդել ամբողջ ադրբեջանական նավթամուղի, գազամուղի վրա, եւ տարածաշրջանի հիմնականում, որ ուշադիր վերցրեք այս Կովկասը, կենտրոնն է, այնտեղի ցանկացած տարածաշրջան Կովկասի խփելը հեշտ է։ Դրա համար Արցախը հենց այնպես որևէ մեկին ուղղակի նվեր տալ, այն էլ թուրքին, որը չգիտի ինչ է խաղում, սրա մեջ նույնիսկ ցանկություն չունեն հենց ռուսները։ Ինչքան է ցույց են տալիս, այո, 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 բայց սա ուրիշ բան է լինելու։ Հիմա ես կբացատրեմ։ Տեսեք, լուր եկա, որ Թուրքիայի բեռնափոխադրողները հրաժարվել են Ադրբեջանի այլընտրանքային ճանապարհով ապրանքներ տեղափոխել դեպի Միջին Ասիա։ Ինչու՞, որովհետև բացի նրանից, որ նստում է թանկ, նաև նստում է դժվար անցանելի։ Եթե ընդունենք թեկուզ լինել իրենց ասած այդ միջանցքը, որ անընդհատ ասում են լինելու է, բայց որ այդպես էլ էս 3 տարի ասում են չկա ու դժվար է լինի, ընդունենք միջանցքը, Ադրբեջանով պիտի մտնի այդ ճանապարհներով դժվար անցանելի գան, մեքենաները, տեղափոխումը դժվար ձևերով հասնի Ադրբեջան, այնտեղից դնեն նավով տեղափոխեն Միջին Ասիա եւ այլ։ Իսկ ինչ պայմանագիր ունի Իրանի հետ Թուրքիան, ճանապարհային, ինչքան է թշնամի են, ճանապարհային ուղիղ ունի, մեկ տեղ է հարկվում, տեսեք, մտնելուց քանի տեղ պիտի հարկվի, եթե վերցնենք թեկոս Հայաստանը շնչանցող Վրաստանին, Թուրքիայից մտա Վրաստանը հարկելու է, այո, Ադրբեջանը հարկելու է, այո, այնտեղ նավի վրա բարձելու են, հասնելու են Թուրքմենիա, էսի եղավ արդեն 3 հարկում, իսկ Իրանի ճանապարհով միանգամից մտնելը լինում է 2 հարկում, այսինքն միտեղ հարկում են Իրանում, մյուստեղ Թուրքմենիայում։ Եղավ, որ ճանապարհը նստում է Էժան, էլ չասեմ, որ լեռնային ճանապարհները դժվար անցանելի են, ռիսկային են եւ այլն։ Սրանից անցնենք մյուս նաեւ տարբերակին։ Ես ասեմ ձեզ նաեւ, որ Մեղրու ճանապարհը որպես ճանապարհ միջանցքի նույնպես դժվար է, մեքենաների համար դժվար անցանելի։ Ես անձամբ գիտեմ, ով Մեղրը ապրում է, իրենք է կհավաստեն կամ եղել է, այդ ճանապարհը տենց բեռնատար մեծ մեքենաների ճանապարհ չի։ Քարաժայռեր, այդ ճանապարհը պետք է լենացվի, սարքվի, լայնացվի, եսիմինչ արվի, այնտեղ գետ ընկնելու տեղ կա, թեկություններ կան, անցնենք նաև այդ մի հարցը։ Երկրորդ հարցը, որը ամենակարևորն է, ամենակարևորն է, ինչի են թուրքերը հրաժարվում ցուցադրաբար այդ ճանապարհից, եւ ադրբեջանը ցուցադրաբար ցույց է տալիս, որ թուրքերին ձեռք չի տալու, դրա համար այդ ճանապարհը կարող է օկտավետ չլինի։
հասկանում եք, չէ՞։ Այսինքն այդ ճանապարհի վրայով մեսիջ է եկել հենց Ադրբեջանին ու Թուրքիային, դրա համար նրանք մի մասը ցուցադրաբար ցույց են տալիս, թե չէ, այդ ճանապարհը օգտավետ չի, երկար է, ես իմ թանկ է եւ այլն, իսկ այն մյուս մասն էլ արդեն, դե որ թանկ է, այդ մի ճանապարհը թող չգործի։ Հասկանում եք, չէ՞։ Այնց էսպիսի խոսակցությունները, երբ որ դնում եք, նայում եք արդեն հայտարարությունները ղեկավարների, մարդկանց եւ այլն, այստեղից է բխում իրական իմաստը։ Այն խոզի, որ ասում են, աղվեսի քիթը չհասավ խաղողին, ասում են խակա։ Հիմա դա է լինելու։ Սա ասեմ ձեզ, որ Հայաստանի այդ ճանապարհի համար, որովհետև ինչքան էլ Ադրբեջանի ճանապարհ տան, այդ ոլորաններով ճանապարհները հարգելիներս դժվար է, տեսեք, Թուրքիայի ցամանից Վանի կողմից որ մտնում է, բացի երկարությունից ու դժվարությունից, Վանի կողմից, ասենք, Թուրքիայի մտավ, քարտը զվերցեք, պատկերացնեք, ուղիղ գծով Իրանով գնալու է դեպի Թուրքմենստան։ Մոտավորապես մի քանի 100 կիլոմետր, եթե ոչ 1000, կրճատումը ճանապարհը։ Իսկ տեսեք, ընդունենք մտնում է հենց Նախիջևանից։ Նախիջևանից ցամանի Բերանով ուղիղ պիտի իջնի Հայաստան դեպի ներքև, այնտեղից իջնի այդ բարականկյունով անցնի, նորից վրա Ադրբեջանով բարձանա վերև։ Այսինքն, այն որ կարելի է ուղիղ գնալ այս ձևի ճանապարհներով, բնականաբար ավելի թանկ է ու ավելի դժվար։ Դրա համար էլ այդ ճանապարհը չի գործելու, դրա համար էլ սկսել են արդեն բարձրաձայնել հենց Թուրքերը, հետո էլ Ադրբեջանը, հա, դե մարդիկ ասում են թանկ է լինելու։ Նաև կա մեկ այլ լուր, որ Թուրքիայի արած ցանկացած գործողության դեմ արդեն դուրս են գալիս այս շատ լավ լուրը արաբները, ինչի՞, որովհետև Բաշար Ասադը համաձայնության գալով քրդերի հետ ասել է, որ պայքարելու է միայն Թուրքիայի դեմ, որը հիմա հանդիսանում է իր տարածքի գրավող ուժը։ Իսկ այն բանը, որ Բաշարը արդեն, ինչպես ասում էի, ժամանակին ռուսը գրավել չի կարալու պահի, չի կարողանալու պահի, քանի որ փող չունի, Սիրիայի իսկ ավերակ երկիր չի մնալու, մարդիկ այսքան արաբ չեն ամեն երկիրը հանդուրժելու, դրա համար էլ Բաշարը որոշել է իր ներքին խողովակներով համագործակցել քրդերի միջոցով արևմուտքի հետ, դրա համար էլ արևմուտքը անձայն այդ համաձայնությունը տվել է։ Դրա համար Թուրքիան, հիշում եք, երբ էր հայտարարել, մեկ ամիս առաջ հայտարարել էր, թե կհարցակվի, կհարցակվի, բայց այդպես էլ այդ լուրը փաղեցին, գնաց, ինչպես Թուրքիայի ցանկացած լուր, ես իմ 100 միլիարդ տրիլիոն դոլարի նավթ ու գազի հայտնաբերումը իբր թե սև ծովում, տեսեք, ինչ ասեց, ոչ մի բան չկա։ Չկա, որովհետև այն ինչ կատարում է Թուրքիայում, այն ինչ կարգի թանկություն կատարում է, հա, Հայաստանում էլ ասում է կարտոշկեն 1490 դրամ է, բոլորը գցել են ցանց, ասում են դեր, էմի գնեք, այն աբարանցու հին անեկդոտ կար, որ ասում է, ինչ արժի ոչխարը, ասում է, մի միլիոն դոլար, ասում է, ով կառնի, ասում է, մի հատ էլ առնեն քարը, հիմա դուք մի առեք, դուք էլ մի առեք այդ, ինչ պիտի պարտադիր մտնեք, գրանցեք, սաս ինչ եղա, որ սասից ապրանք առնեք, ասենք, եթե դրելա լավ արը, եթե պիտի առնեք, ուրեմն արժանի եք, ամեն ինչն էլ այդպես է, որ դուք գնում եք մեքենա առնելու, մեքենայի շուկա կամ տուն գնելու, մեկը որ տունը ասում է 5 միլիոն, միանգամից այդ տունը գնում եք, թերթերին գրում եք մարդկա տունը 5 միլիոն ա վաճառում, այդ ու մի փող դուր, այ քեզ բան։ Հիմա նույնը կատարվում է նաև տարբեր հարցերում։ Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքականությունը հարգելիներս խոսալու թեմա չի, իրոք խոսելու թեմա չի, որովհետև ում ցանկացած հիմա մեկի դարձնենք ինչ է կատարում, բոլորը տասելու եք թատրոն, դրա համար այդ մասին չեմ արդարանում։ Սրան այստեղից բռնին այնտեղ գնաց, այնտեղից բռնին այնտեղ գնաց, բռնին թողին։ Այնքան են նույն մարդուն բռնել թողել, ինձ թվում է, որ ինքը ոնց որ հորանց տուն ա գնում, այդ իբր ձևական ձերբակալվածության տեղ։ Դրա համար չեմ խոսի։ Կխոսեմ մեկ այլ նորությունից, որը Ռուսաստանի համար այդպիսի, ինչպես ասեմ ձեզ, անակնկալ էր իր պահվածքից հետո, անակնկալ էր, որ Ռուսաստանի տարածքին կոնկրետ տարածքային պահանջատիրություն առաջարկեց հենց Լիտվա։ Ինչի համար, որովհետև Լիտվայի ռուսական պետական դումայում հայտարարեցին, որ պետք է հետ կանչենեն պետությունների անկախությունը, որոնք իբր թշնամու պետություններ են, մենք 91 թվին ճանաչել ենք դրանց անկախությունը, այդ թվում Լիտվա, Լիտվայի, Լատվիայի, Էստոնիայի անկախությունը։ Եվ դրա համար Սեյմի անդամները Լատվիայի թե Լիտվայի հիմնականում ասացին, որ մենք համաձայն ենք, որ դուք մեր անկախության թուղթը Ռուսաստանը որպես անորակ երկիր հետ կանչի, բայց մենք վերականգնելու ենք 1641 թվականի պայմանագիրը, որով Սմոլենսկը եւ Պսկովը խլել եք մեզանից։
Այսինքն ուղիղ տարածքային պահանջ Ռուսաստանի հողային մասերին բաց տեքստով դեռ մինչև այժմ ոչ մեկ չէր արել։ Մի Պալեհաստանն էր ասել Կալինինգրադի համար, Կյոնիգսբերգի, բայց որպես այսպես հասկացրել էր տարբերակով, բայց ազգային ժողովի մակարդակով ոչ մեկ Ռուսաստանից այս կարգի տարածքային պահանջ չէր տվել։ Իմիջիայլոց Ռեշպոսպոլիտան ինքը իրենով, ով չի լսել, ես մասին կարճ կասեմ, Լեհ Լիտվական Միացյալ Կայսրությունը, սկզբում Լիտվական մեծ իշխանությունն էր, որը տիրում էր ռուսական այսօրվա եվրոպական հողերի մեծ մասին, ինչպես նաև Ուկրաինային, Բելոռուս, հարավ դեպի միջև ծով։ Իսկ Լեհերը, հետո որ արդեն իրար հետ միացան, Լեհ Լիտվական ընդհանուր պետությունը դարավ Ռեշպոսպոլիտան և Եվրոպայի ժամանակին ամենահսկայական կայսրությունն էր զբաղեցնում, նրանից շատ երկրներ հաշվի էին առնում, հռոմեական կայսրությունը, Օսմանյան և այլն, և նրանք բավական մեծ դեր էին խաղում, ինչպես Եվրոպայի կյանքում, այնպես էլ մշակութային, առաջընթացային կյանքում, այնտեղ են գտնվում նաև շատ հայեր տեղափոխվեցին, որոնցից նշանավոր ընտանիքներ դուրս եկան, հիմնականում քաղաքաշինության և արվեստի բնագավառում բոգուշները և պալատական շատ նկարիչներ, իսկ քաղաքաշինության բնագավառը ամբողջովին հարավային ամրոցները հանձնված էր հայերին, որը երևում է հենց Կամենս Պոդոլսկ քաղաքի մասին կնքված պայմանագրով, որտեղ քաղաքի շինարարությունը ամրոցները վստահում է հայերին, առևտուրը, բնակչության, լեզուն և իշխողախավը լինում են լեհերը, ներքին ապրողները, ռուսինները և այլ ազգեր, ռուսինները, դրանք էթնիկ ուկրաինացիներն են։ Ռուսները, ուզում են ասեմ, մենք ռուսներն ենք ապրել, իբր Կամենս Պոդոլսկը մերն է։ Ամեն ինչի իրենցն է, այդպես որ լինի, դուք գոյություն չունեք, դուք հայկական ռուսաթակավորի շարունակությունն եք, ուրարտուի ռուսաթակավորի շարունակությունն եք դուք, եթե այդպես վերցնենք մենք։ Դուք էլ այդ հսկայական կայսրությունը գոյություն չունեք։ Մենք ունեցել ենք ռուսա առաջի, ռուսա երկրորդ, իրենց սերունդները եկել են ձեր մոտ, տարել են Ռուսաստան։ Դրանից լավ տարբերակ, մեր վարկությունից առաջ 6-7 դարում դեռ ռուս բառը չէին ասում, առաջինը ռուս բառը հայտնաբերվել է հայկական ուրարտական պատմության մեջ թակավորների լեզվով, այնպես որ տարածքային կամ որևէ պահանջարկ ներկայացնելու համար մենք իրավունք ունենք, եթե ձեր ուղեղին վերցնենք, էլ այդպես մանկապարտեզի, մենք իրավունք ունենք տարածքային պահանջը առաջարկել Ռուսաստանի ամբողջ կայսրությանը, որ ռուս անունը վերցրել է մեզնից։ Ուկրաինական ճակատում ընդհանուր առմամբ արդի լիներ, իրավիճակը փոփոխական է, որովհետև այսօր հայտարարել են, որ ուկրաինացիները նոր զորքեր են մոբիլիզացրել դեպի Դոնեցկ, Լուգանսկի մարզերի մոտ, որտեղ զորքերի քանակը բավական մեծ է, մոտ 60,000-ն անց կրկին անգամ, որպեսի թույլ չտան ռուսները առաջ գան։ Չնայած այնտեղ տեղի ունենում ռուսները, երբ որ տեսեք ցանկացած դեպքում, թեկոս ադրբեջանցիները, ռուսները, թուրքերը, նույն ծրագիրն են անում, երբ որ տեսնում են որևէ տեղ նրանք ուղղակի մատնվում են կրախի, միանգամից սկսում են հեռահար ռմբակոծություն։ Որ հենց տեսնում եք հեռու քաղաքներին սկսում են ռմբակոծել այնտեղ տարբեր մարզերում, ուրեմն ռուսները այդ տարածաշրջանում այդ օրը պատերազմական առաջխաղացում կամ որևէ հոգուտ չեն ստացել, նույնիսկ վնաս են ստացել։ Ահա այս ամբողջ իրավիճակը տիրում է մեր տարածաշրջանում։ Կա նաև ավելի, ինչպես ասեմ, տնտեսական լուր, որը նույնպես կվերաբերվի մեր տարածաշրջանին, որից կախված է նաև ընդհանուր իրավիճակը, քանի որ ցավոք սրտի այսօր տնտեսությունները այնպես են եղել, մանավանդ կողքի հզոր երկրի, որ ուզես չուզես նրա մոտ թանկացումը պետք է ազդի քո վրա, ինչպես ես ժամանակին նշեցի, Թուրքիայում թանկացումը կազդի նաև Հայաստանի վրա, որն էլ երևում է, ինչու, որովհետև շատ հայ ոչ հայրենասերներ պետության հովանավորությամբ 32 տարի, թող ոչ մեկ գլուխ չգովաթե, նոր են սկսել թուրքական ապրանք բերել կամ թուրքական հագուստ կամ սնունդ, Սերժ Քոչյանի, Լևոնի ժամանակ էլ բավական ակտիվ Թուրքիայի հետ առևտուր է եղել երրորդ երկրի ճանապարհով, այսինքն եղել է թե Իրանի ճանապարհով թուրքական ապրանք ներմուծելը, թե եղել է Վրաստանից ներմուծելը, այնպես որ հեքիաթ պատմել սա չի կարելի, և դրա համար Թուրքիայի տարածքում եղած տնտեսական իրավիճակը որպես վատացման միջոց նաև ազդելու է Հայաստանի վրա, որովհետև այն մարդիկ, ովքեր ներմուծողները են արտահանողներին սեղմեցին։ Ինչու ես ձեզ ասեմ, Քոչյանի ժամանակ դա եղավ ամենաշատը, որովհետև ներմուծելուց ստացած գումարը կանխիկ է և ավելի շուտ, այսինքն ինչպես է, դուք բերում եք ապրանքը, այդ ապրանքը միանգամից նրա վրա մի քանի հարկը բարձվում է,
Այդ ապրանքը արդեն փողը քաշած մտնում է Հայաստան, թե կվաճառի, թե չի վաճառի, թե այդ մարդը կսկի, դա արդեն այդ պետության քոչանից չէր հետաքրքրում։ Կարևոր իրենք այդ մարդուց գլխանց փողը քաշեին արդյոք։ Իսկ ինչ վերաբերում են արտահանողին, արտահանողի հանդեպ գործում էին արեստական խոչընդոտներ, հարգելիներս, որպեսզի այդ մարդը չկարողանար հանել, արեստական ճնշում գործադրվեր տեղի արտադրողին եւ այն էկողը ավելի արագ է բերում, չէ՞։ Դե արտահանողի վրա ճնշում, փաստաթուղթ, եսիմինչ ապուշ պայմանագրեր եւ այլն։ Էլ չեմ ասում պետության կողմից ղեկավար դարձած, օրինակ ՄԿ-ի Վարչապետ ժամանակ կամ դրանից էլ առաջ մեկի կողմից Եվրոպա արտահանող մի շարք ապրանքների վրա արեստական պետության կողմից կալանք դնել կամ երկարաձգել կամ վատթողնել։ Այսպիսի հազարավոր դեպքեր են եղել։ Օրինակ շատ ժամանակ տեղեկացնում էին, որ պանրի արտահանումը Հայաստանից միայն պիտի անեն ՄԿ-ի ընկերությունները։ Ինչու՞, որովհետև ինքը ունի պետության այդ պայմանագիրը չափի եւ այդ չափի ինքն է կարողանում ապահովել։ Ով ուզում է արտահանել, նրան ինչ-որ պատրվակով մերժում են։ Օրինակ ես ունեի մի ընկեր, որին Ռուսաստան արտահանելու Ծիրանի արտահանման համար էլի այդպիսի իրենց ընկերների տարբերակ էր գործում, որ այդ մարդը այնքան փաստաթուղթեր լրացրեց Ծիրանի համար, որ բերեց ցույց տվեց ապշել է ուղղակի, ինչպես կհանես Ծիրանը դուրս, բավոր չփչանակու, ինչ գործ իրա Ծիրանը կփչանա թե չէ։ Դու այդ մարդուն պիտի օրենքով թույլ տաս ինքը իր ապրանքը հանի, ոչ թե կհանի, կփչանա, չի փչանա, քու ինչ գործ, այդ մարդը ունի, ասենք, 1000 տոննա ծիրան, արտանում է Ռուսաստան, ինքը վճարում է քո հարկը, արտահանում է, սամանը անցավ, դրանից հետո քո պատասխանատվությունը չի։ Ու արեստական կերպով այնքան էին անում, որ իրենց սպայկա ընկերությունը մյուսը, կոչարանից կարողանան ավելի շատ արտահանել, ստիպված էս մարդիկ կտեսնեն, որ ապրանքը փչանում է, տանեն մեկին 10 գնով էժան տրամադրեին իրենց ընկերություններին, որպեսզի նրանք էլ արտահանեն։ Այսպիսի իրավիճակ էր։ Կամ Քոչարյան իշխանության վերջին պահերին, ես հիշում եմ, դա 2008 թվականի վերջն էր, արդեն որ դուրս էր գալու Սերժին Պերելուին, արդեն ամեն ինչ կազմակերպել էին, բոլոր ընկերությունները դժգոհում էին հիմնականում, որ ստարի իրենք էին վերցրել տղայի հետ, որն էլ հետո միտումնավոր կերպով Եվրասիական բանկի հետ էր, թե Եվրոպական բանկի հետ պայմանագրով սկացրեցին, ինչ էին անում, մարդկանց ստիպում էին դեռ ապրանքը Գերմանիայում գերմանական ֆակտուրայով վաճառել իրենց վրա։ Հասկանում եք, չէ՞։ Այսինքն ես XS ապրանքը գնել եմ Գերմանիայում 2 եվրո, Հայաստանում արժի, ասենք, 3.5 եվրո, հարկերը հանած եւ այլն։ Այս մարդուն ստիպում են արդեն այս ապրանքը Երևանում իրենց տալ 2 եվրոյով։ Այդպես էին անում։ Եվ բոլոր ապրանքներին հիմնականում մեծ խանութները, այդ Սասնա, Ստարնա, մյուսներն ապրանքներին հիմնականում Սասը։ Բոլոր առաջիչներին հարցրեք, հիմա չգիտեմ ոնց է, այն ժամանակ միջև 15 տիվը դժգոհում էին։ Ապրանքները նախ շատով էին չէին վերցնում, հետո պրեստիժի համար վերցնում էին, փողերը ուշացնում էին կամ չէին տալիս։ Այսպիսի ձև ա եղել։ Իսկ ես հարցում եմ այդ ֆիրմայի տերերին, ղեկավարներին, բայց ինչի եք տալիս, որ փողը չեն տալու, ասում է պրեստիժի բան է, որ մտնեն, ասենք, Սասում, իրենք այտենց են արևոր, Սասում, եթե ասենք այդ խանութներում չլինի, դա նշանակում է, որ դու պրեստիժ չունես։ Դրա համար ինչ որ պա զոհում են, որ ինչ որ պա թողնեն ապրեն։ Ու այսպիսի ընդհանուր իրավիճակում հարգելիներս, այսօր Հայաստանում ասում են, որ թուրք չպիտի լինի։ Հələ մտեք, բոլորի տները տեսեք այդ եղած չեղածի մեջ թուրքական ապրանք կամ թուրքական փողեր չկա։ Ոչ մեկիդ մոտ չկա թուրքական փող, ոչինչը թուրքական չի։ Ավտոմեքենաների պայեստամասեր, յուղեր, ներկետ թուրքական չեք ներմուծում։ Այդ ու՞մ ժամանակից են սկսել ներմուծել։ Նորեն սկսել։ Հասկանում եք, չէ՞։ Դրա համար այդ ժամանակներից թողած տնտեսությունը կապած թուրքականի վրա, ու միանգամից ասում են, բայց այդքան թուրքականին չեն բերում հիմա։ Այդքան թուրքական, հա, մեր հայերն էլ տականկության վերջին աստիճան ունեն։ Այդ Թուրքիա գնացած որ հային նայում ես, 5 անգամ գնաց եկավ ժողովուրդ դառնա թուրք։ Ազնվությամբ նես մի հատ ապուշ բանա թուրքական երաշխություն, թուրքական գովել Թուրքիային։ Էդ էլ մի ավելի մեծ դժբախտություն, հասկանում եք։ Դրա համար էլ ասում է թուրքական է, որակով է, խանութը մի բանը գլուխա գովում, թուրքական է, որակով է։ Ու մեկ, ես զարմանում եմ, որ շատ քիչ մարդ է դրա վրա խոսում, այդ թուրքական է, որակով է բառի վրա։ Երբ որ կա այլ ընտրանքային տարբեր ապրանքներ կա, դրա համար էլ տնտեսությունը իրենք
միտումնավոր կերպով Թուրքիի հետ պայմանավորված կապեցին թուրքական ապրանքին, դրա համար էլ հիմա տնտեսության փոփոխումը թուրքականից այլ ապրանքի դժվար է լինում, դրա համար թանկանում է այդ ամբողջ ցավը մեր երկրի։ Ճաշված որ հիմիկվա իշխանությունը, թե նրանք փափագ էին խաղում, որ Թուրքիան կարտերը փակած, նրանք բացեված ասում են մենք թուրք ենք, էլ անելու բան չկա։ Դրա հարգելին ես Հայաստանում ընդհանուր իրավիճակ ես գնահատում եմ այսպես մուլտֆիլմային, այս խորթային միության ապուշ մուլտեր կար է 33 թութակով հիշում, սենց Google-ն ապուշ ամենօր ցույց էին տալի, ներվային անում ենք այդ մուլտերի նման ապուշ ամենօրյա ուղեղ լվացող մնում է մեզ, մեր սերունդների, մեր երեխաներին միասին լինել, կրթվել ազգային ոգով, պահել մեզ ամեն ինչից տեղեկացված, մինչև փոփոխությունները կան։ Ես դեմ եմ լինում փողոցային, ես այն ժամանակ էի ասում, կրկում եմ, բա ոնց փոխենք փողոցային երթերով փոփոխությունը, ինչու, որովհետև փողոցում ցանկացած կանգնած նորմալ մարդու կողք հավաքվում են մի 100 հոգի հանցագործ ու փչացած իշխանությունից, այդ մարդու անունն անգնում եւ այդ մարդու անունն անգնում եւ այդ ընդհանուր գաղափարախոսության։ Տեսեք այն ջայլ տղաները, որ Արցախ կրված նստած են ցույցի, տեսեք այդ տղաներին ինչ կարքի ֆռացրեցին, ես քոչանեմ կորան այդ տղաները, սո իրենք եկան, իրենք հիմի գնացին, կեսին են բերում, սրան են բերում ծեծել տալու նրան։ Հասկանու՞մ եք, պայքարի ձևը Հայաստանում, ցույցի պայքարի ձևը իրեն սպառեց, վերջինը սպառեց իրեն հատուկ մշակված կագեբեի ծրագրով Նիկոլով, որ մարդկանց հանեց փողոց, խապեց։ Այդ տարբերակը չի աշխատում։ Հիմա պետք է աշխատի մարդկանց ինքնագիտակցության բարձրացման տարբերակը, որը ցավոք սրտի դժվար երկար գործ է, բայց լինող գործ է։ Եթե դու գիտակցորեն դեմ ես որևէ մարդու, քեզ ոչ մեկ չի կարող փոխել։ Եթե դու դեմ ես նման հոշոտիչներին, ազգի ոչ մեկ չի կարող փոխել ձեզ։ Դրա համար ժամանակի հիմիկվա ամեն ինչ մեր երկիրը ցավոք սրտի, թե այնպես են արել, որ կախվի Ռուսաստանից։ Ռուսաստանի ցանկացած ոտի սայթակում Հայաստանում էլ այնպես չի, որ նրանք նստած սպասում են արևմուտքը Հայաստանում ռուսը ոտը սայթակի նոր կպնեն։ Ամեն ինչ աշխատում է իր հունով, եւ կգա, ես հավատում եմ, այն ժամանակը, որ Հայաստանում կլինի այն փոփոխությունը, որը մեզ բոլորիս անհրաժեշտ է, որ երկիրը գոնե ապրի նորմալ ձևով, գոնե ապրի եվրոպական ստանդարտներով։ Հիմի տակը չբռնեք, գրեք գլոբալիստ ես։ Գլոբալիստն ու եվրոպական ստանդարտը տարբեր բաներ են, ասում եմ, մեկը գրել էր Գերմանիայում լիքը խոժան բաներ կա, Գերմանիայից են սովորում։ Իսկ ես գրեցի, ինչ են խոժան բաները սովորում, լավ բաներ չկա Գերմանիայում, հա՞։ Գերմանիայում լավ բաներ չկա սովորելու։ Ինչի՞ չեն սովորում բժիշկների սպասարկումը։ Ինչի՞ չեն սովորում փողոցում անցնելու սպասարկումը։ Ինչի՞ չեն սովորում թոշակների տալու սպասարկումը։ Ինչի՞ չեն սովորում ինչպես են անվասայլակների, հենասայլակների վրա նստած ինվալիդները, բոլոր հաշմանդամները, ինչ կյանքով են ապրում, ինչպես են նրանց օգնում, այդ դրանք ինչի՞ չեն սովորում։ Հայաստանում որևէ մի սայլակի վրա նստած մարդու փողոցում տեսնում եք, ոչ, բոլոր ցավոք սրտի, բոլոր մարդիկ, ովքեր ունեն հաշմանդամություն, նրանք գանված են տանը։ Տեսել եք ռեստորաններ գնան մեկը։ Տեսել եք որևէ մեկը գնա ինչ-որ ժամանցի տեղ, թատրոն, համերգ, ոչ։ Այդ դրա վրա մտածեք, արևմուտքի այդ լավ բանը վերցրեք, ինչի՞ պիտի միայն վատ բանը վերցնեք։ Քաղաքաշինությունը վերցրեք, որ շենքը շենքից, ես անընդհատ գցում եմ պարբերաբար էջը, որ տեսնեք, շենքը շենքից մի միլիմետր առաջ ու հետ իրավունք չունի լինելու։ Եվ մեկի տունը մյուսի տնից արտաքին ֆասադով գեղեցիկ իրավունք չունի լինելու, որ հարևանը չարտնանա սիրտը կանգնի։ Ինչի՞ դա չեք վերցնում։ Մեջը ինչքան ուզում ես սիրո սարքի, դրսից պիտի լինի նույնը։ Նույնիսկ հյուրանոցը իրավունք չունես սարքես, որ նման չլինի տաներին, այսինքն դրսից պետք է լինի շենք, մեջից լինի հրաշք հյուրանոց, որպեսզի մարդիկ քնից արթնանան, նայեն, վատ չզգան։ Ինչի՞ չեք Հայաստանում անում, որ ինչպես Գերմանիայում, որ ով թանկանոց ավտոյակշում, նրա վրա շատ բարձր հարկ դրվի, որ նա մանավանդ անընդհատ փոխողին հարկ դրվի եւ դրա հաշվին օգնվի այն մարդկանց, ովքեր մեքենա չունեն կամ այժմ մեքենա են քշում, որ չնեղվեն։ Այնքան բան կա։ Ինչի Հայաստանի փողոցները ասֆալտ անելուց ամեն տարի նորոգվում է, Գերմանիայի փողոցները 10-15 տարի մեկ։ Էլ որ մեկ ասեմ, ինչի՞ է Գերմանիայում հիմա պատուանից ցույց տամ բոլոր ծառերը ուղիղ մի գծով աճում, այն որ մենք փոքր ժամանակ նկարում ենք sense ped-ի նման բոլոր ծառերը հավասար, այդ ձևը աճում է։ Բացի դա մենք փոքր ժամանակ Եվրոպա ենք երազում։
Ինչ է Հայաստանում ծառ, որ այդում են սենց մի հատ անճորնի, ոնց որ ես իմ քաղցկեղով հիվանդ ծառ լինի, իսկ Գերմանիայում որ այդում են ուղիղ մի հատ փայտ է տեսնում կամ գեղեցիկ սենց մի փայտ մնացած ծառ է, ոնց ար լինի։ Ոնց այդ ամբողջը, երբ որ մտածեք ու փոխվեք, երբ որ Հայաստանում հերթը լինի այսպես մի մարդ ու ոչ թե լինի մի ասենց ընդհանուր մրջունի նման խումբ ու չգիտես ով առաջինը, ով հրեց այն էլ առաջինը, ինչի՞։ Այնց այդ ամբողջ ինչիների պատասխանը որ լինի, էլ Եվրոպային քննադատելը չի լինի, որ Ռուսաստանը այդքան լավն է, Ռուսաստանից այդքան մարդիկ չեն փախնի, այդ ռուսասիրությունը զորով չեն մցնի։ Իսկ իմիջիալոց ասեմ ձեզ, որ ուրشادիր չեք, որ այդ ռուսասիրությունը այդքան գորգռալով իշխանությունը դրանով օգնում է Նիկոլ Փաշինյանին 100%-անոց, նրանց նրանք եկել են, որ Նիկոլ Փաշինյանին պահեն գահի վրա։ Դրա համար փնովելով նախորդ արևմուտքին, մի փոքր նայեք ընդհանուր ձեր ապրելակերպին, նայեք Ռուսաստանի ապրելակերպին ու նայեք ձեր տարիքի մարդկանց արևմուտքի ապրողների ապրելակերպին։ Թե խոսալով, թե վարկագծով, պարտադիր չի է, որ ամեն օր հակնվես գնաս ռեստորան, քեզ ցույց տաս ռաբիզ երաշխության տակ կլկլան թռվռաս։ Միջալոց ասել եմ, ով այդպիսի բան ակցում Facebook-ում իր էջ, իմեջով երևաց բլոկում է։ Ցուցադրական պարտադիր է, բոլորը տեսնեն դուք ինչ եք անում։ Ինչ, քցում եք, որ ինչը տեսնեն, որ դուք բարել գիտեք, թե որ դուք հաց եք ուտում։ Հասկանում եք, ուրիշ բան նկար գցել, ուրիշ բան վիդեո գցելը։ Վիդեո գցելը, ոնց ասեմ, ոնց որ ավելի մարդկանց ներվայնացնեք դուք, այն էլ այսօրվա վիճակում։ Այդքան զո ունեցող երկիրը այդքան շատ տաշիտուշի վիդեո չպետք է գցի։ Ցավոք սրտի հակառակն է։ Խոսելու երկար բաներ կա, ազգային թեմայի, դաստիարակության մակարդակի, խոսելու չափի մակարդակի, հանդուրժողականության մակարդակի մասին, բայց սրանք անընդհատ ասելով պիտի նաև կարողանան արմատ տնել մարդկանց մեջ։ Եթե ասացներից գոնե 0.1%-ն էլ, նայողների 0.1%-ին օրական 4 հոգու օգուտ տարգել ինես, ես ինձ կհամարեմ բավարարված։ Ու ինձ պետք չի ուրիշ բան անել, ավելի լավ է ունենանք դաստիարակված գրագետ սերունդ, ինչպես գերմանացիներն են, քան թե ունենանք անդաստիարակ մեկի հետևից գորացող, հետո մյուսի հետևից գորացող, հետո սրան պաշտպանող փոխտան, նրան պաշտպանող սերունդ։ Այսքանով ուզում եմ ավարտել այսօրվա հաղորդումը, մաղթում եմ ձեզ լավոր։ Իսկ մեր ազգի կործանողները, բոլոր թշնամիները, ներքին ու արտաքին պատժվելու են շատ դաժան, մինչև վերջի սերունդը։ Ստեցյուն ձեզ։